Forması Türkçe Amerikasının zer meşin ortasyan boğulur. Fark etti tartaran. Zer meşin ortasyan pastarını niye ve spekam kaldı ve sorunlarımızın terkaresine. Arar kutunlarınız devleti. Yani yeter ki inan kamanı ödertem zer meşin ortasyan zer yedik ve sallam. Nasıl bir beşer. Ha giri tartaran çeşit nasıl Եթե դատարանը միջնորդությունը մեղադրանքի կողմի քննության է առնելու նաև իմ միջնորդության կոնտեքստում և որոշում է կայացնելու ինձ արգելել այս միջնորդությունը, իմ միջնորդությունը կասեցման և սահմանադրական դատարան դիմելու ներկայացնել, և դատարանը հրաժարվելու է այդ միջնորդությունը քննության առնել, մեղադրանքի կողմի միջնորդությունը բավարարելու դեպքում, ինձ այլ բան չի մնում, քան փորձել հիմնավորել, որ իմ միջնորդության մասով մեղադրողների միջնորդությունը անիմն է։ Հիմա դուք ասում եք, ես հերիք չի, որ մեղադրողների միջնորդությունը առանց որևէ օրենքի հղում կատարելու քննության եմ առնում, չկա տենց մի օրենքի հղում, չկա իրենց միջնորդության մեջ։ Ինձ էլ ասում եք, ձեզ էլ թույլ չեմ տալիս հիմնավորեք, որ ձեր միջնորդությունը իրականում ձեր միջնորդությամբ չեք չարաշահում ձեր իրավունքները։ Լավ, ո՞նց պաշտպանենք, ես պարոն Օհանյանին ո՞նց պաշտպանեմ։ Ես կարող եմ զգալ ինձ հարստություն։ Ո՞նց պաշտպանեմ, հարգելի դատարան։ Ես փորձում եմ հնարավորինս հարկից, հիմա կարող է ես արդեն ավարտած լինեի, եթե այս միջնորդությունը մեղադրողների չլիներ, արդեն կարող է դուք որոշում կայացրած լինեիք այդ միջնորդության հիմա վրա։ Բայց իրանք են ներկասել, չէ, իրանք են ասում, որ այս միջնորդությունը իրավունքի չարաշահում է։ Ես փորձեմ հիմնավորել, որ դա այդ միջնորդությունը իրավունքի չարաշահում չի, պարոն Ապուն։ Պարոն Մերջյան, եթե քրքին անցավ։ Դեք կներեք հիմա, մեղադրողները պետք է որոշեն, ես ինչի մասին խոսեմ, ոնց ապացուցեմ։ Դատարանը պետք է որոշի, որ ես ինչ ձևով առարկել։ Դուք տվեք ես դուք ձեր առարկությունները ներկայացնեք ըստ էության։ Ես ըստ էության եմ ներկայացնում։ Մարդիկ ինչ են ասում, մեղադրողները ասում են, թույլ մի տվեք միջնորդությունները ներկայացնել եւ ներկայացնելն էլ մի քննարկեք։ Եթե դուք բավարարում եք այդ միջնորդությունը, դա նշանակում է, որ դուք ապրիորի չէ, ես իմ հիմնավորումն եմ։